մամջան, ինձ մոտ ամեն ինչ կարքին է։ Դե Կարեն ինչպես միշտ շատ հոգատար է։ Շատ կուզեինք գալ, բայց չենք կարող, աշխատում ենք։ Դուք էլ գիտեմ, որ չեք կարող գալ, բայց խոստանում եմ, փոքրիկից ընվելուց հետո անպայման կգանք, ու դուք ձեր թորնիկին կտեսնեք։ Ահա, ես էլ Կարենա։ Լավ, մամ, կխոսենք, լավ։ Բարևի մամային։ Մամ, Կարենը բարևում է, ինքն էլ քեզ է բարևում։ Տես, ասում էիր, քո համար անհանգստացող մարդ չկա։ Տես ես ոնց եմ անհանգստանում քո ու մեր փոքրիկի համար։ Մենակ չասես, ես ամբողջը իմ համար ես բերել։ Մենակ քո չէ, քո ու մեր երեխու։ Բայց պետք է ինձ օգնության հասնես, որտեվ առավոտ շուտ ես էսքան ուտողը չեմ։ Դե պետք է սովորես, գոնե միջև երեխու ծնվելը, դու ես ռեժիմով ես ապրելու։ Մեղք չեմ ես։ Ասեմ, որ վիտամիններ են ամբողջը ու չաղացնող ոչինչ չկա։ Շնորհակալ եմ։ Բայց ես չեմ սարքել, ինչի համար շնորհակալություն հայտնում։ Ամեն ինչի, հատկապես հոգատարության։ Դու ավել լավ ինձ մի խոսացրու, կեր, կեր ասում եմ։ Ռոզա ջան, արի գնանք ներս, հաց կուտես, գոնե կպարկես, մի քիչ կհանգստանաս, սենց ոնց կլինի։ Չեմ ուզում։ Սենց ճիշտ չի։ Քեզ սենց տանջելով ինչի ես հասնելու։ Ինչ էր մտածում, որ իրան պիտի գրկաբաց ընդունեի։ Նա այդքան չկա, որ դու քեզ սենց հալումաշանես։ Արդարանում էր, բայց ամեն ասաց տարը սուտ էր, վստահ եմ, որ սուտ էր, խապում էր։ Ռոզա, իսկ եթե սուտ չէր։ Այս նեղ պահին մենակ ինքն էր պակասում։ Բարև ձեզ։ Բարև, Հերոս։ Հերոս։ Դե եթե կարողանաս Ռոզային ընկճախտից դուրս բերել, այո, դու կդառնաս իմ Հերոսը։ Ինչ է եղել, սիրուն աղջիկ։ Անցյալն է իր մասին հիշացնել տվել, ինչ ընդհանրապես չէի ուզի։ Այդա, դու բոլորից լավ գիտես, որ ես երազում եմ մորս գտնելու մասին։ Լսում ես, Այդա։ Այո։ Պարզվում է, դու շատ ավելին գիտես, քան ինձ ասել ես։ Դու գիտես, ինչքան ժամանակ եմ ես իրան փնտրել, որ ստանամ իմ բոլոր հարցերի պատասխանները, ինչի եմ ես բախտին արժանացել։ Ահա տղաս, արի Վլադ ջան։ Ես քեզանից չի միջև հիմա սենյակում ես։ Կներես Վլադ ջան, հիմա սուրճդ կդնեմ։ Ամ ջան, սուրճը խնդիր չի, ուղղակի անհանգստացա, որ խոհանոցում չէիր։ Ուշ էի պարկել, ուշ էլ արթնացա։ Իսկ ինձ թվում է ընդհանրապես ոչ պարկել ես, ոչ էլ քնել։ Քնել եմ։ Հիմա որ ասեմ աչքերը թաց են, պիտի ասես չեմ լացել, բայց ես այն փաստացի տեսնում եմ, դու լացել ես։ Վլադ ջան, կարևորություն մի դուր, հա։ Էլի Ռոզայի մասին մտքերը քեզ հանգիստ չեն տալիս։ Ես Ռոզին ու Անուշին հանդիպացրեցի։ Այսինքն մայր ու աղջիկ իրար գտան։ Գտան, բայց Ռոզին մորը չընդունեց։ Մամ, բայց Ռոզին երազում էր մորը գտնելու մասին։ Որովհետև կարծում էր, որ հայրն է մեղավոր, որ մայրը իր նման զոհ է, բայց Անուշի ասացներից հետո ես չգիտեմ հիմա ում պաշտպանեմ, Ռոզին թե Անուշին։ Այսինքն, մամ։ Դե չգիտեմ, Անուշը պնդում է, որ Ռոզին Ավետի աղջիկը չի, այդ պարագայում Անուշը դադարում է զոհ լինել։
Միգուցե վատ բան եմ ասում, բայց մամ, լավ կլինի էլ մի խառնվի մոր ու աղջկա հարաբերությունների մեջ։ Քեզանից հասնում էլ իրանց հանդիպացնես, դու դա արել ես, էլ մի խորացի։ Հա, արեցի, բայց եթե միջև այդ Անուշի ատելությունն էի վայելում ու Անուշի աչքին էի դավաճան, հիմա Ռոզինն է ինձ դավաճան համարում, Ռոզինին չի ներում, ինձ տեսնել չի ուզում, իսկ այդ երեխուսերը ինձ համար շատ կարևոր, ես իրանց համար մոր պես եմ եղել։ Խնդիր չկա, ժամանակի հետ ինքը կհասկանա, որ դու այդքան էլ մեղավոր չես։ Տա Աստված։ Լսում եմ։ Լսում ես, հա։ Իսկ տարիներ առաջ ես քո համար ոչ մի բան էի, ոչ մի բան։ Մենք ծանոթ ենք։ Ուշադիր նայիր աչքերիս։ Գուցե տեղը բերիս մանկատան որբին։ Անուշ, դու ես։ Հա, ես եմ։ Մանկատան որբս, ում կյանքը դժբախտացնելու համար դու ջանք չխնայեցիր։ Ինձ թվում էր, դու ալկոհոլից հեռու մարդ ես, այսինքն խմիչքը քոնը չի։ Էլի հեռու եմ։ Ուղղակի լսել եմ, որ խմիչքն օգնում է հաղթահարել խնդիրներդ։ Ռոզա, դու շատ խելացի մարդ ես, որ փրկությունը խմիչքի մեջ փնտրես։ Ինձ ոնց որ թե սկսում ա դուր գալ, կլցնես։ Սա իմ սրտով չի, կանգար։ Ինչ լավ է, որ քո նման ընկեր ունեմ կողքից։ Ուրեմն ասա, ինչով կարամ քեզ օգնեմ։ Առավելևս, որ խմիչքի մեջ փրկություն չկա։ Հասկանում ես, խմիչքը ավելի շատ մոլորեցնել էլ գիտի։ Ամենից շատ ու ամենից լավ մարդիկ են մոլորեցնում։ Չես ուզում խոսել խնդիրներիցդ, Ռոզա։ Ես ուզում եմ քեզ բոլորից պաշտպանել։ Չեմ ուզում։ Շնորհակալ եմ։ Ինչի չես վստահում ինձ։ Վստահում եմ։ Ուղղակի որպես կանան բոլոր նրանցում վստահում եմ, հետո մեջքիցս հարվածում են։ Ինձ հետ դա քեզ չի սպառնում։ Կույր աշխարհի, կույր մարդկանց կենացը։ Ինչ ես Ռոզին մենակ թողել եկել։ Մի մտածի, Ռոզան մենակ չի, Դավիթն իր հետ է։ Ինչ էլ վստահելի մարդու մոտ ես թողել։ Դե մտածեցի ախպերետա ոնց էլ լինի, մի ձև քեզ քաշած կլինի։ Հիմա ինչ ես ստիպում, որ բերանս բացեմ։ Մի ոպա էլի, նախ թողեք ես խոսամ։ Դուք գոնե գիտեք, ես ու Ռոզան ինչ դաժան գիշեր ենք ունեցել, գիտեք ինչ ծանր ա տարել մոր պահը։ Հա, բայց ես ինչ կարող էի անել, մորը ուզում էր տեսնել, տեսա։ Քանի կար գաղտնիք պահելու համար էիք մեղադրում, հիմա էլ գաղտնիք չի, կարամ հասկանամ հիմա ինչի համար եք մեղադրում։ Լավ, լատ, թող մեղադրի ու թող հանգստանա։ Ռոզան ամբողջ գիշեր տանջվել է, լացել է, ոչ մի կերպ չկարողացա հանգստացնել։ Իսկ ես ինչ կարող էի անել, շարունակեի լռել, շարունակի գույր ձևանալ, քաջ գիտակցելով, որ Ռոզին կարող եմ տանել իր մոտ-մոտ։ Եթե անկեղծ ես, պատմության մեջ Ռոզին պետք է մեղադրի մի միայն իր մորը, ով իրան թողել ու գնացել է։ Փոխվել ես։ Մայրու տղա խոսքներդ մեկ է կարել, միայն իմ փոփոխություններն է աչքների դերևում։ Ես ուրախ եմ, որ դու քեզ լավ ես զգում։ Իսկ ինչից ենթադրեցի, որ ես ինձ լավ եմ զգում։ Այդքան նման եմ իմ արդու, ով լավ է։ Ինչ ես եկել։ Եկել եմ ձեր սուրբ օջախը տեսնելու։
ավել ճիշտ նրա բնակիչների։ Ահա եւ օջախի սուրբ եւ բարոյական հարսի։ Սխալեմ, կարողա գույր չես աշխարը, կամ են ծնողներ, ովքեր թողնում են իրանց երեխեքին բախտիքը մահաճույքին, են սերերը, որ կիսատ են մնում, իսկական սերերը։ Ու քեզ ինչ է տվում, որ խմիչկով ես գույր աշխարում լույս ես գտնելու, հա։ Ռոզա լույսը պետք է ներսից լինի, ներսով պետք է տեսնես, ով է քեզ սիրում, ով է իրականում քո կողքին։ Սերը կորացնում է, Դավիթ, կորացնում է։ Դե դու էլ փորձիր սիրուց վեր կանգնել, աշխարհը նայել բաց աչքերով, իսկ հիմա գնանք։ Չեմ ուզում։ Ես եմ ուզում։ Արի գնացինք։ Չէ, այս էլ խմեմ նոր։ Վերջ, գնացիք։ Գլուխս պտտվում է։ Է ասում էի չէ, որ գինին շարա, ու հետո երևի առաջի անգամ ես այսքան շատ ալկոհոլ խմում։ Արի գնացիք։ Դու չես թողնի, որ բան լինի, չէ՞։ Երբեք։ Կարող եմ իմանալ, ինչ ես եկել ու ինչ իրավունքով ես ոտք դրել իմ տուն։ Պետք չի կռվել, գուցե նստեք, հանգիստ խոսեք։ Քո գողացված տունը, տունը, որը դու ձեռք բերեցիր ստով ու անբարոյականությամբ։ Լռիր, իմ տունը սուրբ է, ու ես չեմ ուզում քո անցյալից եկած զառանցանքները լսել։ Դուրս արի, դրսում կխոսենք։ Ուզում ես ասել, որ դու բարոյական ես։ Ուզում ես ասել, որ քո օջախը սուրբ է։ Լսում ես, տիկին Ջուլիա։ Չէ, ավելի ճիշտ, մամա։ Դուրս արի, կխոսենք։ Պետք չի դուրս գալ, ինչ ասելու եք իրար ասեք, ես արդեն սովոր եմ։ Երևի ուզում ա լսի, իրականության մասին ամեն ինչ չգիտի։ Կարող եմ իմանալ, ինչ իրականության մասին է խոսքը։ Կարծեմ դու ես պատմել իրականության մասին, իսկ մնացածի մասին դրսում կխոսենք։ Դու ինչ խղճով ես քնում, գլուխդ որ բարձին դնում ես, ախոթում ես։ Էլեն, դու հիմա պետք է իմ հետ լինես, ոչ մի վարկյան չեմ ուզում առանց քեզ լինել։ Արամ, Էլեն, Էլեն, դու մտիտուն, ես հեսա կգամ։ Նետ հեռու գնա, հա, չկպնես ինձ։ Եվա, պաստորեն միասին եք ու ամուսնանալու եք, հա։ Եվ ախր, ես քեզ քանի անգամ պետք է բացատրեմ, դու խելացի աղջիկ ես, պետք է իրականության հետ հաշտ ելնես։
Արամ, դու ես պայն ինձ շատ պետք ես, ու առանց քեզ ես չեմ կարա պայքարեմ։ Ես չեմ կարա մենակ գլուխ հանեմ, Արամ, դու այն մարդն ես, ով իմ ձեռքը բռնում է անկաչ ժամանակ։ Բայց դու հիմա չես անի, քանի որ… Եվա, ով ասեց, որ ես քո ձեռքը չեմ բռնում։ Ով ասեց, որ ես քո կողքին չեմ լինելու։ Ես քեզ խոստանում եմ, որ մենք միասին քո հիվանդության համար կպայքարենք։ Եվա, դու իմ համար շատ կարևոր մարդ ես, շատ թանկ մարդ ես, ում հետ ես իմ մանկությունն եմ անցկացրել, կին ում սիրել եմ, բայց ինչ որ մի օր ամեն ինչ փոխվում է։ Իսկ հիմա Արինը ստի մեքենան։ Պետք չի, ես մենակ տուն կգնամ։ Հիմա քեզ նույնիսկ տնից մենակ դուրս գալ չի կարելի, բժիշկները քեզ արգելել են։ Գնա տուն, հա, Էլենը թիմա քեզ է սպասում։ Էլենի մասին մի մտածի, Էլենը ամեն ինչին ըմբռնում ով ամոդենում։ Նաս որ լավ կլինի, հիմա նստես մեքենան, ես քեզ տանեմ տուն, որ հանգիստ լինեմ։ Էլի ես ամեն ինչը ասում եմ բժշկի խորհրդով, ու մեկ էլ հիշի, որ դու և դու ես ամենակարևորը, ուրիշ ոչինչ կարևոր չի։ Եթե ավելի թանկ ոչինչ չկա, դու կարայիր մի փոքր էլ սպասեիր։ Կարևոր չի, հիմա թե հետո, մեկա ոչ մի բան հնարավոր չի փոխել, լավ կանես մոռանաս ամեն ինչի ու բոլորի մասին, հիմա ամենակարևորը դու ես, քո առողջությունն է եւ այս որ արի գնանք։ Կարամ իմանամ, ինչ ես մորս հետ է տոնով խոսում։ Ոնց խոսամ, Վլադ, Ռոզան ամբողջ գիշեր հոնգուր-հոնգուր լաց ա եղել, ու ես ոչ մի բանով չէի կարում օգնել։ Մերս ինչ մեղավորա, որ բոլորով երես եք թեքում այդ կնոջից, ինքը ձեզ սիրի, պաշտպանի, մայրական ջերմություն տա, ու… Ես այդային քեզնից ոչ պակաս եմ սիրում։ Գիտեմ, բայց ինքը հիմա շատ վատ վիճակում ա, ու ինքը իրավունք ունի հասկացված լինելու։ Այդան մեր հետ շատ վատավարվել, ինքը պարտավոր էր մեզ ամեն բան պատմել, ինչ իմանամ իմ հետ կապված ինչեր կան, որ ես չգիտեմ։ Նախ մի քիչ կամաց խոսա, և երկրորդ դու իմ տան մեջ ես, ու պարտավոր ես մորս հետ հարգանքով լինել։ Նախ քո մաման լինելուց առաջ այդան մեր մաման ա եղել, այդան մեզ պահել մեծացրել ա, ու մեր լավն ու վատը մենակ ինքը գիտի։ Կարող եմ իմանալ ինչի ես եկել ու խանգարում Անդորս։ Անդոր, ինչպիսի խաղաղ բան։ Դու գոնե գիտակցում ես, որ քո Անդորը խափանվեց այն ժամանակ, երբ դու խափայությամբ Ավետին գողացար։ Ավետին նվիրում եմ քեզ, կարող ես քեզ վերցնել։ Ավետն ինձ հիմա ամենաքիչն է հետաքրքրում, կարող ես նրան պահել քեզ։ Իմ կյանքում տեղ չունեն թույլ ու անհավատ տղամարդիկ։ Ինձ իմ աղջիկն ա հետաքրքրում, ու մեծացրել ես աչքիդ առաջ ու թաքուն պահել։ Եթե ավելի շուտ իմանայի, որ քո աղջիկն ա իմ հաստատությունում, ես ավելի շուտ նրանից կազատվեի։ Ես դա կանեի, դու դա գիտես։ Ձայնդ կտրիր հրեշ, դու նույնիսկ հիմա չես կարողանում ներսումդ պահել իմ հանդեպ ունեցած մաղձդ ու ատելությունդ։ Դու դիտմամբ ես երեխուս պահել քո կողքին, պահել ես, որ աչքիդ առաջ լինի, ես քեզ լավ եմ ճանաչում։ Դե եթե ինձ լավ ես ճանաչում, այդ դեպքում ինչի համար ես եկել ու ելույթ ունենում։ Աղջիկդ ես փնտրում, գնա ու փնտրիր, բայց միայն թե փողոցներում, սեփական կյանքիդ որակով երեխուս մի չափիր։ Դու դիտմամբ ես լռել, դու վախեցել ես, որ Ավետը կիմանա, դրա համար ես լռել ճշմարտության մասին։ Հիմա դա այդքան էլ էական չի, ամեն դեպքում դու Ավետին հավատացրել ես, որ դա Ավետի երեխան չի։ Իսկ միգուցե քո կյանքում իրոք ինչ-որ մեկը եղել ա, միգուցե իրոք այդ երեխան Ավետինը չի։ Ախր դու շատ լավ գիտես ճշմարտությունը, դու գիտես իմ կյանքի անցած ճանապարհի ամեն վայրկյանը, դու հիմա ինքդ քեզ չես հավատում։
Ոչինչ չկա այս կյանքում, ինչի վրա մենք կարող ենք վստահ լինել. Հիմա էլ նույնը. Գնա վերցրու երեխուդ ու չքվիր մեր կյանքից. Ու դու կարծում ես, որ իմ գնալով քո կյանքը հանգիստ շարունակվելու է? Երբեք մարդն էլ չտեսնի, Աստվածա տեսնի. Դու հանգիստ կյանք չես ունենալու. Իմ ու իմ երեխու թափած ամեն արցունքի համար դու պատասխան ես տալու անգամ հաջորդ կյանքում. Ու հիշի, քո դիմաց են նույն Անուշը չի, ով կվախենար ու կլռեր ինքն իրեն սպանելով. Քո դիմաց կանգնածա կյանքում մարտնչած ու կյանքին հաղթած կինը. Ես էի մոռացել դուրը փակեի, կամ գևնա եկել։ Զանգեմ գևին, տեսնեմ ուրը։ Ոնց որ ոչ մի բան չի կորել։ Դուք ով եք, ի՞նչ եք անում ստեղ։ Քեզ էի սպասում, որ մորդ պարտքերը փակես։ Ինչ էր եղեք, ինչ էր եկել, ինչ էր ուզում, շատ բան էր ուզում, վախենում եմ, որ իր ուզածներին հասնի, որովհետև առաջվա նաև ու հիմար Անուշը չի։ Իսկ ինչ ես ուզում, որ լինի, բնականաբար այդպես էլ պետք է լիներ, ցավ տեսած ու ցավով ապրած մարդը ավելի հասուն է դառնում, եւ ավելին, ապշած եմ Անուշի ինքնավստահության վրա։ Շատ էր փոխվես, շատ։ Չէ, դու հիմա լուրջ ես խոսում։ Հա, ես դա իմ աչքով տեսա։ Իրականությանը պետք է բաց աչքերով նայել մանավանդ իմ տարիքում։ Ես մեծ կին եմ, մի ոտքս գերեզմանում ա, ես չեմ կարող ստել։ Ազնվությունից ես խոսում։ Բա եկել էր, բա իր կողքիդ, հարս խաղար։ Ուրիշի լակոտին էլ բերեիք, մեր ու տղա տիրություն անեիք։ Տարիներ շարունակ Ավետը իր աղջիկան ապնդրել, մտածելով, որ Անուշի աղջիկը իրանն է, բայց Անուշը հիմա եկել է ու հայտարարում է, որ խաբել է։ Անուշը իր ներսի վիրավորանքից է ստում։ Չպաշտպանես։ Ձենդ, դու ավելի լավ ա ասա, թե Անուշը ինչի էր եկել։ Ինչքան շուտ եկաք, մենք ձեզ այսքան շուտ չենք սպասում։ Մենք էլ չենք սպասում, որ այսքան շուտ կգաք։ Արմինեն կարևոր վիրահատություն ունի, պապ ջան։ Եհա, զանգին կփոխարինեն։ Չէ, ձեզ Արտաշես, չենք կարող։ Իրենք հատուկ ինձ են ընտրել, պետքա գնամ։ Ես չգիտեմ ինչ ոնց, բայց ինձ համար ամենակարևորը, թե դու ոնց ես զգում եւ օրդ ինչպես անցել, համեցի, աստի։ Լավ ես քեզ զգում։ Շատ լավ, որ այսպես շարունակ, ինձ թվում է ես հաղթող եմ դուրս գալու։ Արդեն հաղթող։ Ինչ հոմո՞ւ։ Վարի ախորձա։ Դա ջան, ուսամ սխալ քայլը սխալի դեպանքն չի բերի։ Պապիս չեմ հասկանում, դու ուրախ չես, որ տղի հետ ամուսնացել է, որ ես հետ ուրես ունենալու։ Դու ինձնից ուրախ երջանիկ պապի չես գտնի։ Ու քո ամուսնության համար էլ եմ ես շատ ուրախ ու երջանիկ, ասեմ իմանաս, ես են ծնողներից չեմ,
որ տղա է ամուսնացում, ասում է, տեսեք տղես ամուսնացավ։ Ես հենց ծնողներից եմ տղա ջան, որ ցանկանում է իր երեխաներ երջանիկ տեսնի։ Երջանկությունն եմ ձեր ուզում։ Հիշում ես Ռոզայի պատմությունը, մեր հետ դեմ էր, չէ՞։ Իսկ ես ինչ էի ասում, ասում էի, ոնց իր դդ ուզում է, տենց էլ արա, տենց էլ արեցի։ Կյանքս դաժան փորձ ունի ծավը տանեմ, դրա համար եմ ասում, վաղը մյուս օր քո երեխաները քեզ են մեղադրելու, չսիրելով ապրել, ապրել սիրելով, նայ տես։ Պապ, իրականում ես շատ երջանիկ եմ, որ դու ես իմ հերը, քո վերաբերմունքը, քո սերը, ես չգիտեմ, ես կկարանամ իմ երեխոն քո պես հեր լինեմ, ու մենեն դեպս ես այդ շատ կուզեմ։ Կլինես տղա ջան, կլինես, դա բնազդաբար բան է, երեխին պաշտպանելը, սիրելը, վաղը մյուս օր դու քո երեխային ես, ցանկանալու, որ երջանիկ լինի նա։ Ես ամեն ինչ կանեմ, որ երջանիկ լինեմ, գնանք ածուտենք։ Գնանք։ Կարա, ուժակ։ Շնորհակալություն ձեզ։ Արմին, բայց պետք է շուտ դուրս գանք, որ հասցնենք։ Ոչ մի տեղ էլ չեք գնում, մինչև նորմալ հաց չուտեք, տանից դուրս չեք գալու։ Լսիր գեներալ ինչ ասաց։ Բարի խոշակ։ Բարի խոշակ։ Ապրեք։ Լսի, Ազիզ ջան, եթե հետաքոմերը, արդեն պարզ ա ով ես դու, ու քանի որ մերդ կորելա ու թաղվածա պարտքերի տակ, դու պիտի դու զգաս այդ պարտքերի տակից։ Ես տենց մայր չունեմ, ու իրա հետ ոչ մի կապ չունեմ, ու դուք ոչ մի դրամ ինձանից չեք ստանա։ Դու լավ էլ ստանալու եմ, մորդ պարտքերը դու ես փակվելու, մենք քո մասին սաղ ինֆոն ունենք, ու գիտենք, որ լավ է հարուստ մարդ ունես։ Հա, կյանքս, եսը հասնում եմ։ Ես ոչ մի բան ձեզ չունեմ տալու, հենց հիմա գնացեք։ Քրիստ, Քրիստ, հենց հիմա գնացեք, թե չէ շատ վատ կլինի ձեր համար։ Ոդ հանգստացի հլը, չենք մորթում ձենդ գլուխը տեսքցը։ Եկել էր հաշիվ պահանջելու։ Հոգնեցի, արդեն բոլորը տեք ձեր չափերն անցել։ Ինչ էր եկել Անուշը։ Եկել էր իր անցյալի կիսատ մնացած հարցերով, եկել էր հարցադրումներով, աղջկա մասին ինչ-որ հարցեր էր տալիս, կարծում է, թե ես իմացել եմ իր աղջկա մասին ու թաքցրել եմ։ Բնականաբար ինքը ճիշտ էր։ Իհարկե ճիշտ չէր։ Իհարկե, ես քեզ չեմ հավատում։ Չհասկացա, հենց բոլորդ խոսքներդ մեկ եք արել, գիտեք, հոգնեցի արդեն, ուզում եք հավատացեք, ուզում եք ոչ։ Էդ ես հոգնեցի արդեն ձեր ստերից, ձեր հեքիաթներից, ես կպարզեմ, ով ա ստում ու ով ա ճիշտ ասում։ Էս պատմությունը շատ երկարեց, ու հանկարծ, աստված ճանի, ես իմանամ, որ դու ստել ես ինձ, իմացել ես այդ երեխու տեղը ու թաքցրել ես։ Իսկ ինչի տա պետք է երեխեն, եթե այդ երեխեն քոնը չի։ Ձենդ, մի հիմարություն Անուշնա ասել, վիրավորանքից ելնելով, դու էլ հիմա նույն թելն ես թելում, հա՞։ Այդ ինչ է, ծանրը խապված լինել։ Ձենդ, լավ, երկուստ էլ լրեք, հիմա ավելի կարևոր հարց ունենք լուծելու, և այի մասին մտածեք։ Այդ դու չէ, որ պիտի ինձ հիշեցնես իմ երեխու մասին։ Ստիպված եմ, քանի որ տեսնում եմ, մոռանում եք։ Լավ ջան։ Ռոզա, մենք արդեն հիվանդանոցում ենք։ Սիրտս խառնում է, երկուս ծառնում է, ոգոնը ստանում է։ Կմոթունավորում է։ Ես ես տղուն ճանաչում եմ։
կողքինդ, որ ես լինի, վիճակըդ սենց է լինելու էլի։ Որ խնդրեմ, աղջկան առաջին օգնություն կցուցաբերեք։ Կարող է դուք էլ եք ճանաչում։ Խոսը արագ չէիր ասում։ Էն էի ասում, որ քեզ ավել պակաս խոսակցություններ ես թույլ տալիս։ Այդքան կայր դու կողքին լինեիր։ Ես չտենամ էլ ես հիվանդանոցի հայաթում, ու առասել է քեզ չտենամ ստեհարա, հետ ես կվորոշեմ։ Դու չես որոշել դու առա, կան չկաս դու։ Կգաս իմ հետ ու կմենաս այնքան, մինչև մորդ հողել կբերեն ու կպարում։ Թող, բայց թող, թող ձերքս։ Արի առաջ ասեցի։ Բերեց քաշի արի։ Բախան։ Ես մի որ ընտրում եմ։ Թող գնա ժարակ վրես բարձրացնում։ Դու պատասխան ես տալու սրա համար։ Դու ես արած սրա համար պատասխան տալու։ Մյուս անգամ արածը երևացիր գլուխդ կջարդե։ Հոգես չի ունաս է։ Չէ, մի քիչ վախենցել եմ։ Ինքը դրա պատասխանը կստանա։ Դու էլ սրանից հետո մենակ ստեղ չես գալու։ Հրա հանգստացակ։ Պապ ջան, նորմալ է, դու գնաներս, ես հեսա կգամ։ Այդ ինքը չի հասկանում, որ հիվանդանոցում է։ Դու էլ բժիշկ ես, հասկանում ես, հիվանդները բողոքում են։ Ես ինչ եք սարկել ստեղ։ Ես հաշիվ չի, հետո կխոսանք։ Կխոսանք։ Գնացեք, ձեր հաշիվները գնացեք ուրիշ տեղ մաքրեք, ես վիրահատության եմ կարեն տղա, ես քո հետ տանը կխոսեմ, ես ինչ ես սարկել, ես ինչ ես տարել։ Լավա, որ էստեղ ես, ես ուզում եք ես տեսնել։ Ոնց է հիվանդի վիճակը։ Օրգանիզմը սովոր չի եղել, թունավորում է անցել, արդեն արդեն լավ կլինի։ Մերսի։ Սա չես մարսի, ես դա քեզ խոստանում եմ։ Շնորհավորում եմ։ Երջանիկ եղի, իմացա, որ ամուսնացել ես։ Երջանիկ, ասում ես երջանիկ, հա, իմ երջանկությունը դու էիր, են էլ որոշեցիր պախնել, որոշեցիր չմնալ։ Ես ինքս առանց ծնող եմ մեծացել, ու գիտեմ հետ ինչ ցավա։ Ու չեմ ուզում, որ որևէ մեկ ես աշխարում էդ նույն ցավը ապրի ու են էլ իմ պատճառով։ Մի բառով զոհաբերություն, որը կարա վնասի բոլորիս, բայց երջանկությունը իրականում մի տան մեջ ապրելով կամ միասին լինելով չի։
Երջանկությունը մի կետին ու մի ուղությամբ նայելով ա, Ռոզի, բայց դու բաց թողեցիր։ Պետք չի, խնդրում եմ։ Առանց այդ էլ ինձ համար սարսափելի դժվար ա։ Դժվար ա, բայց այդ դեպքում ինչի պիտի… Եթե անգամ երբեք չսիրեմ ու դատարկ սրտով էլ ապրեմ, և նենակ իմանամ, որ ճիշտ քայլ եմ արել, որ ես իմ խղճի առաջ մաքուր եմ։ Բայց մեր սիրո առաջ մեղավոր։ Խնդրում եմ, լրիր։ Հույսունեմ արդեն լավ ես։ Ուզում եմ, որ մնաս տանը ու դուրս չգաս։ Բժիշկն էլ ասաց, որ քեզ հանգիստ է պետք։ Իմ լավ լինելը մենակ քեզ այնց ակաղված։ Դե պետք չի ամեն դեպքում ամեն ինչ իմ վրա գցել, բայց դու ինքդ պետք է շատ ուժեղ լինես։ Արամ, իսկ քո Էլենի հարաբերությունը։ Ես քո հետ եմ, չէ՞։ Դե դեպքում օրիալ ոչ մի բանից չխոսանք։ Ես ինչքան պետք է քո կողքին եմ։ Ես քո հետ անցնում եմ ես դժվար ճանապարհը։ Տենց է, չէ՞։ Հա։ Դե դեպքում պետք չի ոչ մեկի մասին խոսել։ Իրականում ամենակարևորը, որ հիմա դու շատ արագ լավանաս։ Մեծ հաշվով բոլորի ուզածն էլ հենց էտա։ Դա ես գնամ, դու էլ քեզ լավն այլավ։ Ինչի ես եկել, Ռոզային տեսնելու։ Ռոզին լինի կամ աղջիկներից որևէ մեկը, նրանք իմ երեխաներն են, իսկ իմ երեխաներին տեսնելու համար ես ոչ մեկից թույլտվություն չպիտի վերցնեմ, արդեն հոգնել եմ ես գաղտնիքներից, անգամ իմ երեխաներն են մեղադրում ինձ գաղտնիքները պահելու մեջ, այլևս ոչ մի գաղտնիք չեմ ուզում։ Պատրաստվում եմ Սարոյանին ասել, ով է իր թոռնուհին։ Ես արգելում եմ այդը, դու նման բան չես անի։ Իսկ ես չեմ սպասում, որ դու ինձ թույլ տաս, ես դա կանեմ, քանի որ Սարոյանը իրավունք ունի իմանալու։ Ավելին ասեմ, Սարոյանը ինձ չի ների ավելի շուտ չասելու համար, բայց ես կասեմ։ Բայց դրանք իմ հարցերն են, իմ հոր ու իմ աղջկա մասին ա խոսքը, ես կասեմ, երբ ժամանակը կգա։ Կներես, բայց չեմ կարող։ Դուք բոլորդ իրարից ինչ-որ բան թաքցնելով, տարիներ շարունակ իրար պատելով ապրել եք, բայց ես չեմ կարող, ես պետք ա խոսեմ։ Դու իրավունք չունես։ Ոչ ոք, լսում ես, ոչ ոք չի կարող իմ ձեռքից իմ իրավունքները վերցնել, ես կանեմ այնպես, ինչպես ճիշտ եմ համարում։